Գործիկները դա է ստի։ Գործիկները նայեք ինչ գործիկով են այս մարդկանց գործիկը։ Այս է գործիկը։ Լսեք նայեք, սրանով ուղարկել է, որ այս Թումանյան փողոցի լյուկ բացեն այս մարդիկ։ Սա գործիկները դա է կլը։ Հա ջանգոտ փողոց ֆրոուտ էս է լյուկերը լցված։ Վիոլա ջուրը։ Ֆրանսիական կամպանիա, շատ ֆրանսիական տեխնիկա է, նայեք։ Սովոր է 21-րդ տարի ֆրանսիական տեխնիկան, նայեք։ Ես սկսեց գնա։ Դեղանը շատ է, էլի։ Մեկերորդ դարն է։ Պռովուլկով Վիոլա ջուրը միլիոնները ստանում է, պռովուլկով բան են փորձում բացել, սեղած պռովուլկով։ Արդյունքում սա լյուկերը շաբաթը մի անգամ զարսարելի են մնում։